Շնորհակալություն։ Ապրիլի 8-ին մենք բոլորը սպասում էինք, որ Ադրբեջանը պիտի հայրենադարձի մեր ռազմագերիներին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի մամուլի խոստակման Գևորքյանը հաստատում է, որ ապրիլի 8-ին նախատեսված է եղել հայ ռազմագերիների վերադարձը Հայաստան։ Իսկ այդ օրը Ազատություն ռադիոկանալը եւ Հանրային հեռուստաընկերությունը ուղիղ եթեր էին հեռարձակում Էրեբունի օթանավականից, որտեղ հավաքված էին գերիների ծնողները։ Ուրեմն հաջորդ օրը օթանավը գալիս է դատարկ, այսինքն առանց մեր ռազմագերիների, որովհետև մենք միայն նրանց էինք սպասում։ Հետո փողվարչապետ Ավինյանի գրասենյակն է հայտարարություն տարածում, որ ռազմագերիների վերադարձը հետաձգվում է։ Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովի ձեր նախագահ Անդրանիկ Քոչյանը լրագրողների հետ ճեպազրույցում հայտարարում է, որ Փաշինյանի Մոսկվա այցից հետո գերիների հարցով եղել է պայմանավորվածություն, որը սակայն խախտվել է։ Պարոն գեներալ լեյտենանտ Մուրադովը, Ռուսաստանի հերոս, գնացել էր, որ գերիներին ուղեկցեր Հայաստան, նշում է պատգամավորը։ Ձեր փոխնախագահ Ալեն Սիմոնյանը Ազատության տաղավարում ասում է, որ իրականում գերիների վերադարձի մասին պայմանավորվածություն չի եղել, հույս է եղել։ Հաշվի առնելով այս ամենը, խնդրում եմ հստակ պատասխանել։ Արդյոք եղել է Ադրբեջանից ապրիլի 8-ին գերիների վերադարձի վերաբերյալ պայմանավորվածություն։ Եթե եղել է, ապա քանի գերի էինք մենք սպասում այստեղ Հայաստանում, եւ ինչու է, եւ ում մեղավորությամբ է խախտվել այդ պայմանավորվածությունը։ Տիկին Սամսոնյան, խնդրում եմ մնալ կորեկտության մեջ, որովհետեւ մեր փոխնախագահ, պաշտպանության հանձնաժողովի ղեկավար ձեր չկա, դա ինստիտուտ է։ Դուք ինչ-որ մեկի պատգամավորը չեք, դուք ընդհանուր Հայաստանի Հանրապետության պատգամավոր եք։ Իսկ հարցին ձեր կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ադրբեջանի հետ գերիների վերադարձի գրավոր պայմանավորվածություն կա, որը ստորագրվել է Հայաստանի վարչապետի, Ադրբեջանի նախագահի, Ռուսաստանի Դաշնության նախագահի կողմից։ Եվ այդ պայմանավորվածությունը ուժի մեջ է ամեն օր, ամեն պահի։ Եվ պետք է արձանագրել, որ Ադրբեջանը չի կատարում իր պարտավորությունները, եւ ուրախ եմ նաեւ արձանագրել, որ իհարկե Միսկի խմբի համանախագահները երեք իրենց տարածած հայտարարության մեջ հստակ արձանագրել են գերիների եւ այլ պահվող անձանց վերադարձի անհրաժեշտությունը։ Միջազգային աճաններում այս թեման մենք շարունակաբար բարձրացնում ենք, նաև խորհրդանական ամբիոններում, եւ ուզում եմ այս հարցի վրա մեր բոլորի ուշադրությունը հրավիրել։ Ուզում եմ արձանագրել, որ նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ մենք արձանագրել ենք, որ այս հարցի վերաբերյալ ունենք ընդհանուր պատկերացում։ Պատկերացում մեկ, անիմաստ է եւ անհեթեթ է այն բանավեճը, թե տվյալ որևէ անձը դե յուրե ռազմագերի է, թե ռազմագերի չէ, որովհետեւ հայտարարությունը վերաբերվում է ռազմագերիներին, պատանդներին, այլ պահվող անձանց։ Այսինքն, այստեղ ցանկացած կատեգորիայի մար դե յուրե ինչ ձևակերպում էլ տանք, նրանք ենթակային վերադարձի։ Այդ պայմանավորվածությունը պետք է կյանքի կոչվի օր առաջ։ Եվ ուրախ եմ արձանագրել, որ միջազգային հանրությունը հստակ Հայաստանի դիրքորոշումը պաշտպանում է այս հարցում։ Եվ ուզում եմ ասել, որ այո, ես տեսնում եմ, որ Ադրբեջանի իշխանությունը այս հարցը դարձնում է քաղաքական շահարկման առարկա, այդ թվում Հայաստանում ներքաղաքական ապակայունություն հրահրելու, այդ թվում որոշ ուժերի համար խոսափող եւ հարթակ դառնալու համար, եւ ուրախ եմ, որ ուրախ չեմ, արձանագրում եմ, որ դուք շարունակաբար եւ հետեւական այդ փոխանցումը վերցնում եք եւ իրագործում եք ահա այդ ընդհանուր ըմբռնման կոնտեքստում։ Գերիները, ուզում եմ արձանագրեմ, այո, կա պայմանավորվածություն, այդ պայմանավորվածությունը գրավոր է, այդ պայմանավորվածության իրագործումը ունի առնվազն 3 կողմ՝ Ռուսաստանի Դաշնության նախագահ, Հայաստանի վարչապետը, Ադրբեջանի նախագահը։ Ամեն օր այդ պայմանավորվածությունը ուժի մեջ է, եւ մենք ամեն օր պնդում ենք, որ մեր գերիները պետք է վերադառնան։ Այդ թեմայով խոսակցություններ ունենում ենք եւ
Ռուսաստանի նախագահի հետ, այս ընթացքում տասնյակ անգամ եմ ես այդ հարցը քննարկել Ռուսաստանի նախագահի հետ, մեր պաշտպանության նախարարը քննարկել է Ռուսաստանի պաշտպանության նախարարի հետ, մեր իրավասու մեր արտաքին գործերի նախարարը քննարկել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի հետ եւ ամեն օր պատասխանատու եմ ասում, չկա մի օր, որ Հայաստանի բարձրաստիճան ներկայացուցիչները չզբաղվեն գերիների, անհետ կորածների եւ զոհված մեր հայրենակիցների հարցերով։ Այո, սկսած պատգամավորներից ավարտած վարչապետով։ Արձագանք։ Պարոն վարչապետ, դուք իրավացիք, կա գրավոր պայմանավորվածություն, բայց եթե նույնիսկ դա չլիներ, Ադրբեջանը պարտավոր էր միջազգային իրավունքի ուժով վերադարձնել մեր գերիներին։ Եվ իրավացիք, որ մենք ամեն օր սպասում ենք մեր ռազմագերիներին։ Բայց ես իմ հարցը նրա մասին էր, որ եղել է կոնկրետ հայտարարություն եւ Երևանը իջել կոնկրետ օթանավ։ Եվ այդ օթանավը եղել է դատարկ, ռազմագերիներ չեն եղել, իսկ ձեր գործընկերները արել են հակասական հայտարարություններ։ Ո՞վ է պատասխան տալու այս անլրջության եւ անպատասխանատվության համար։ Ձեր գործընկերները կամ պաշտպանության հանձնաժողովի նախագահ պիտի պաշտոնազրկվեր, կամ խոսնակը պիտի պաշտոնազրկվեր, կամ ձեր մամուլի խոսնակները պիտի պաշտոնազրկվեին։ Մեկը պիտի պատասխան տար մեր բոլորի սպասումների եւ հույզերի վրա խաղալու համար։ Եւ խնդրում եմ, հորդորում եմ այսուհետ չմեղադրել ընդդիմության այս հարցը շահարկելու համար, որովհետեւ սա վառապացույց էր, որ դուք եք PR-ը անում այդ թեմայով, եւ այդ օրը մենք ամբողջ աշխարհի առջև խայտառակ եղանք ձեր PR-ի պատճառով։ Այդ իրավիճակի համար պատասխանատվություն կրելու է Ադրբեջանի նախագահը, ով ստանձնել է կոնկրետ պարտավորություններ միջազգային հանրության առաջ եւ չի կատարում իր պարտավորությունները։